C'est lui, Cheryl. Pas lui, Ben. Qu'est-ce que ce n'est pas là? C'è. C'è poi stesso, ma non c'è vorin c'è urbana, che la madruzione te la c'è in Voci mi ban. De la, vor, voci mi ban, voci mi ban, jas genaci. Tato! Ja. C'è stesso, non vor të khurem. Ashtu që nështu në hartësit me mnin që e gëll, asmes voci mi ban. Ura më lav që s'hartësre. De la, noric lav hartësinu me. Silvi, i që e gëll? Dato, esor ինչ օրակյան քս? Esor մեր ամուսնության երկրորդ տարին է։ Փաստորեն հիշում ես կյանք։ Իհարկե հիշում եմ։ Հիմա էլ գնում եի նովերդ վերեմ։ Փող ապրես շատ։ Հիմա։ Ներող կլինես առից ախպեր կյանքս կերելա։ Մերսի։ Հասկացա, բա այս սմարթֆոն ուր է։ Հեսա կյանքս, ես արդեն վերցրել եմ, գիտեի, որ ինձ համար ես գնել։ Պաստորեն, անակնկալը չստացվեց։ Կյանքս, ուզում ես մի հատ էլ պատվիրի, թող անակնկալ լինի։ Ոմանց, իսկ ես նվերջուն եմ, թե մենակ քո ամուսնության երկու տարին եմ։ Իհարկե ունես, ուղղակի ուզում եմ իրար հետ ընտրենք, էլի նվերդ։ Լավ։ Էրիկա ջան, Միրոնը Բալես։ Բալես, ձեր կենտրոնում անգլերեն դասավանդում են։ Yes, of course. Բայց մի անգամից ասեմ, Սիլվիին չեն կնդունի։ Մանկապարտեզը չավարտած երեխեքին չեն կնդունում։ Չէ, Բալես, Սիլվիի համար չեմ ուզում, Արտակի ու Սպարտակի։ Շուտով գնալու են Լոնդոն, ինձ պետքա որ մի երկու բար սովորեն, էլի Լոնդոնում ԵՀՀ-ի միստա լինելու։ Պապ, ԵՀՀ-ն ո՞րն է։ Եվրոպայի հայտնի հեղինակությունների միստ։ Բայց ախորքից ես պատկերացնում երկու կայացած հասուն տղամարդը երեխաների հետ դաս անեն։ Այ բալա, ո՞վ է հասուն։ Երկու տհաս տղամարդ։ Լավ էլի ցավոտ կանեմ, կյանքում մի անգամ բան եմ խնդրում։ Մի երկու բառը էլի սովորացրեք թողում անան։ Լավ, թող այսօր գան, ընկերներին կխնդրեմ կպարապեն իրենց հետ։ Լավ, Բալես։ Գնաց։ Կյանքս։ Հա։ Կարամ ես էլ քո հետ գամ Լոնդոն։ Չէ։ Կյանք, բայց ուզում եմ Էֆելյան աշտարակը տեսնեմ։ Այ մեդե դա։